Սենյակի ծեյ ժուչոկները հայտնաբերեցիք, թե Է, դու պիտի կաց գտնես, ես քեզ եմ սպասում, դու խոսք տվեցիր, դու ասեց, դու խոսք տվեցիր, բա ասեցիր, ես կգամ կգտնեմ։ Եկեք միջանցքը վերագրենք բաներ, որոնք ես չեմ ասել։ Սատիկ, ես մազեր Սատիկ, դու մազերդ ու այդ գույնը չէր, մի սաղսեմ փոխվել է։ Երեխեք, ինչ կուզեք, որ սպեցել, պտկան հարց է կոդակն է։ Մի վաղ լավ սպառվակ, այդ բան չունեիք ինձի ասելու։ Հիմի այդպես բան է մնացել, որ հələ կարող եք ինձի հարցեր տաք, հա շատ։ Համեցեք, ես պատրաստ եմ, ինչ եք ուզում։ Այսպես ասենք, հա, ասել էիք, հայտարարել էիք, հողերը շփշփալով գալու եք տալու։ Տալիս եք, ստացվում է, թե խանգարում։ Շփշփալով ստորագրում ենք, ուրեմն մարդկանց ենք հատուկ ընդգրկել, որպեսզի հսկայական կուտակված է, ուրեմն արդեն սկսված է, իրոք գնում է գործընթացը առաջ։ Եվ գրություն ենք ուղարկել Հայաստանի Հանրապետության վարչապետին, գրություն ենք ուղարկել ֆրակցիաներին, ազգային ժողովի, որ ես ասում էի, Գյումրու քաղաքապետարանի, քաղաքապետի որոշումները պտտվում է 3 տեղ։ Ցավոք սրտի 12 տեղ է պտտվում, հիմա նայում ենք, 12 տեղ է պտտվում։ Ինձանից հետո ավելի են ավելացրել։ Ուրեմն հիմա պետք է մինչև այդ սկզբունքը, ուրեմն իրենք չթեթևացնեն այդ թղթավարությունները։ Այսինքն պատկերացրեք, քաղաքի հատակագիծը կա, որը մասնագետների կողմից հաստատվել է, հետո բացի դրանից այդ մասնագետների, ուրեմն հաստատվածը նորից պիտի ինչ որ նախարարությունները հաստատեն։ Սա աբսուրդ է։ Սա անհասկանալի հակասահմանադրական ինչ որ մի որոշում է։ Բայց հիմա մենք այդ սկզբունքով աշխատում ենք, շատ դժվարությամբ ենք աշխատում, իրոք օրենքը մեզ թույլ չի տալիս, որ աշխատենք։ Հետո ասեմ, որ բանը Գյումրու նկատմամբ ավելի ամենախիստ պայմանները ուրեմն Գյումրու նկատմամբ է արված։ Մնացած քաղաքները այդպես չեն, ասեմ ձեզ, Գյումրին ամենա այսպես Ձեր անձով եք պայմանավորում։ Քո անձով եմ պայմանը։ Ես եկել ստանձնել եմ այդպես, տղա ջան։ Ես եկել տեսել եմ այդպես։ Նախ ինչ որ եղել է 2009 թվականից, իմ վերջի որ ես դուրս էի գալիս, այդ ժամանակ արվեց, դրանից հետո շարունակական էլի են ավելացրել։ Հիմա մենք աշխատում ենք այդ պայմաններում, գրությունը ուղարկել ենք, հավանական է դիմացնել, պետք է անպայման ֆրակցիաների հետ հանդիպում կազմակերպենք։ Պարոն Ղուկասյան, սև բերդն էլ է նույն պայմանով անցնելու, հա, նկատի ունեք։ Ես անհատական ասում էին, որ ըստ էության անօրինական է ձեռք բերել նախկին քաղաքապետը։ Գիտեք մի բան ասեմ, ես մի բան եմ ձեզ ասում։ Ես Բալասանյան Սամվելին չեմ հարգում, բայց սև բերդը ինքը սարքել է։ Գիտեք ինչ կա, ինչ որ ճիշտ է, պիտի ճիշտ է ասես։ Ինքը սև բերդը, այդ ավիրվածությունը ինքը սարքել է։ Ուղղակի այնտեղ դիմացի կանաչ տարածքները, կանաչ տարածքներն է մասնավորեցրել, բայց շենքը ինքը գնել է։ Ինքը գնել է անհատից, մասնավորից, անհատից ինքը գնել է, ես դա հստակ գիտեմ։ Ես իրեն էլ չեմ ընդունում, չեմ հարգում ընդհանրապես։ Իր ապրածը իմ նկատմամբ ինչ որ արել է, ես իրան չեմ հարգում, բայց որ ճիշտ է, ճիշտն եմ ասում։ Նմանատիպ կառույց, որ կառուցել է, հանրապետությունում չկա, այդ էլ ասեմ ձեզ, բայց այն դիմացի, որ կանաչ տարածքների մեջ շենք շինություններ է կառուցել, այ դրանք ուրիշ բան է։ Սա լինելու է բոլորի նկատմամբ, բոլորի, ոչ միայն Բալասանյանի։ Ինձ եթե ես սխալ եմ արել, իմ նկատմամբ էլ է կիրառվելու ու բոլորի նկատմամբ։ Իմ հետի աշխատողները բոլորը դա տեսնում են։ Պարոն Ղուկասյան, նմանատիպ ավականու նիստեր, համենայն դեպս մենք այստեղ գտնվող լրագրողներս երբեք չենք տեսել, միաձայն ընդունվելով բոլոր հարցերը։ Ինչ է սա նշանակում, բոլորը, չգիտեմ, համակարծիք են, Գիտեք ինչ, որոշեցին։ Դա գիտեք ինչից է գալիս այդպես։ Ես որ ներողություն, 99 թվականին դարձա քաղաքապետ, ես ավականի չունեի։ Նախկին քաղաքապետերի բոլորը իրենց հետ էր։ Բայց բոլորը գալիս էին ու հստակ նորմալ գնում էր մեր աշխատանքը։ Դա հավանական է նրանից է, որ եկեղեցի որ մտնում աղոթք ես անում, ասում ես հայր մեր, չես ասում հայր իմ։ Այսինքն այդ որոշումները ոչ թե ինձ է առնչվում, առնչվում է բոլորին։ Եւ ԿՊ-ին, եւ ՀՀШ-ին, եւ կոմունիստներին, եւ դաշնակներին, եւ մյուսներին, եւ քաղաքի ժողովրդին։ Եթե ամբողջ քաղաքին է առնչվում, ով պիտի դեմ քվեարկի, ով պիտի ժողովրդին դեմ գնա, ով ժողովրդին դեմ կգնա, դուք էլ կցուցադրեք, մենք էլ կասենք, որ տեսեք, այս մարդիկ քաղաքի զարգացմանը դեմ են։ եւ ես գիտեմ, որ չի լինի մի կուսակցական պատկանելություն ունեցող անհատ, որ ասենք ժողովրդին դեմ գնա, իրենց ռեյտինգը դառնա, ես չգիտեմ, զերոյական մակարդակի։ Այդ սկզբունքն է, որ այդպես է։ Պարոն Ղուկասյան, ՔՊԱ-ականներ ազգային ժողովում վերջերս բարձրացրել էին ձեր անվտանգության հարցը, հաշվի առնելով ձեր հայտարարությունը, որ ձեր դեմ մահափորձ է սպասվում, հələ այդ մտավախությունը